Բարև սիրելի աշակերտներ, բարև սիրելի ուսուցիչներ, հյուրեր, այսօր շատ ծանր օր է, շատ բոլորիս համար, ամբողջ հայ ազգի համար, Հայաստանի, Արցախի և Սփյուռքի համար, ես սկսեմ երևի անգլերենով, հետո կշարունակեմ հայերենով. The First World War gave the young Turks the opportunity to settle accounts with Armenians living in the Ottoman Empire, thus implementing the decision of the secret meeting of 1911 in Thessaloniki. The plan was to Turkify the Muslim and to exterminate the Armenians living in the Ottoman Empire. Talat Pasha, Interior Minister, Enver Pasha, Minister of Military Affairs, Jemal Pasha, Commander of the Palestinian Front, Shakir Bey, Young Turk Central Committee member, and others were among the orchestrators of the project. So they implemented a crime against humanity and civilization. According to them, the Turkish government was and is responsible for the implementation of the crime. Այո, մենք հիշել և հիշում ենք և պահանջելու ենք ցեղասպանությունը ճանաչել և ընդունել։ Այո, մենք հիշել և հիշելու ենք, պահանջել և պահանջելու ենք մինչև միջազգային հանրությունը և բոլոր երկրները, այդ թվում ամենագլխավորը, պաշտոնական Անկարան ընդունի, որ 20-րդ դարի սկզբին ցեղասպանություն, չարիք, evil է իրականացվել մի ողջ ազգի նկատմամբ։ Այո, վստահ այդ օրը գալու է։ Ուզում եմ հստակ գիտակցեք, որպեսզի հասնենք այդ արդյունքին, այդ արդարացի օրվան, պետք է ունենանք հզոր ու զարգացած երկիր, հզոր ու զարգացած տնտեսություն, կրթություն, առողջապահություն, բոլոր բնագավառները, որը կախված է հենց ձեզանից, երեխեք ջան, հենց գալիք սերնդից։ Բայց ուզում եմ մի բան էլ հստակ գիտակցեք, որ դա եղել է ձախողված ցեղասպանություն։ Այո, եղել է ձախողված ցեղասպանություն, որովհետև ես ողջ եմ, որովհետև դու ողջ ես։ Եվ ես ու դու հասնելու ենք այդ բաղձալի արդարացի օրվան։ Հասնելու ենք նրան, որ և միջազգային հանրությունը, և պաշտոնական Անկարան ընդունելու է և պատասխան է տալու ցեղասպանության համար։ Ես շատ չխոսեմ, եկեք տեսնենք մեր երեխեքը ինչ են ասում, մեր գալիք սերունդը և մեր սերունդը ինչ է մտածում, ինչ վերլուծություններ է արել, ինչ դասեր ենք քաղել ցեղասպանությունից։ Աշակերտները խնդրում եմ հերթականությամբ ով խոսի ձայնը միացնել։ 1915 թվին և այդ թվին էր, որ մի ողջ ազգի աղոթքը սառեց շրթունքի վրա, լերդացավ Բեռնին։ Բեռնից դուրս ժայթքող արյան հետուպես մինչդեռ շների աղոթքը լսվեց անտեր երկնքում։ Եվ ոսկրով ծածկվեց մի հսկա երկիր, ուր ճիշտ են ասել ու ճիշտ եմ ասում։ Եղել էր ու կար շնից շատ իշխան, բայց իշխանություն չի եղել երբեք։ Եղել էր ու կար թերևս արդար, բայց արդարություն Ալլահը թող տար։ Երկիր, որ տրվեց դարեր շարունակ Ալլան թալանի, ուստի չէր կարող չլինել աղքատ ու դատաշկափոր։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Արի Աստված, հարցն մերոց, որ ապապենդ մեզ նեղմերոց, ասօգնություն
Anoknakan askisayo tervornya Iisus perkis lesornya. Ես Սոնա Ստեփանյանն եմ ակունքի միջնակարգ դպրոցից եւ սիրով կներկայացնեմ Պարուր Սևակի Քիչ ենք բայց հայ ենք բանաստեղծության անգլերեն տարբերակը We are few but we are called Armenians We are few but we are called Armenians We do not put ourselves above anyone Simply we also admit that we only we have Mount Ararat and that it is right that this her on the sky could make it We are few, but we are called Armenians. We do not put ourselves above anyone. Simply we also admit that we, only we have Mount Ararat. And that it is right here on the clear seven, that the sky could make its exact duplicate. Simply David has indeed fought writer. Simply the Narek was written writer. Simply we know how build from the rock a monastery, how to make fish from stone, how to make men from clay, to learn, to become the student of the beautiful, the kind, the noble and the good. We are few, but we are called Armenians. We do not put ourselves above anyone. Simply our fortune has just been so different. Simply we have just shed too much blood. Simply in our lives of countries long, when we were many and when we were strong, even then we did not oppress any nation. See, centuries have come and countries have passed. Yet over on no one have we become trains. If we have aliens only with our eyes, and if we have ruled only with our books, if we have prevailed only with our talents, and if we have ever oppressed, it has only been with our wounds. See, we do not put ourselves above anyone, but we know ourselves. We are called Armenians, and why should we not feel pride about that? We shall be and become many. There are a lot of world figures who spoke about Armenians and Armenian genocide. Now we would like to introduce that world figures. Who wants to begin? Anne? Yes. Okay. Ronald Reagan. Like the genocide of the Armenians before it and the genocide of the Cambodians which follow it, its lessons of the Holocaust must never be forgotten. Anatol France. Armenia is dying, but it will survive. The little blood that is left makes blood that will be the nation that does not wait to die, does not die. Շուշան ջան, քո ձայնը այնքան լավ չի լսվում, կկարգավորես, հա, քեզ մոտ։ Yes, please. Armenia is dying, but it will survive. The little blood that is լավ լսում հիմա։ Համեմատաբար հա։ Ճիշտ է շատ։ Yes, Mr. Morgan, the deportations of Western Armenia are nothing but constant race extermination. There is no language rich enough to describe the horrors of it. George Bush. Armenians around the world, as we remember, the terrible massacre suffered in 1950, 1923 at the hands of the rulers of the Ottoman Empire. The United States responded to this crime against humanity by diplomatic and private real-life efforts.
Yes. The great. Who wants to add? Yes, I'm awesome. Yes, please, Milena. Susanna. Shushan, okay. Theodore Roosevelt. The Armenian massacre was the greatest crime of the war to act against people who cannot result to radically Turkish forces of the future peace of the world is Michel's nonsense. Fridtjof Nansen. The massacres that started in 1915 have nothing to compare with the history of mankind. The massacres by Abdul Hamid are minor, incomprehensive to what today's Turks have done. Thank you, Susie. Vi, would you like to say something about well-known, famous Armenians? My exploration of the Armenian genocide is a more ranged and unexamined painting that exploits different genocide within Western music. I will discuss Lil Charles Aznavour's Il's Turn Music, Il's Son Tombas, and Clit Alan Hovannes Norahrash on the one hand, and jazz compressed break bandians after Chomankrind was a desert, ready to the victims of the Armenian genocide, and of multinational rock band System of a Down, PLUCK, politically lying unholy cowardly killers on the other, while Aznavour and Hovannes both powerfully lamped the Armenian people's tragedy. They also proved an uplifting trip to a people's revival and the survival of a revival. Painting and System of a Down differ from the early, more hopeful, fueled by mostly reconnaissance, loss and damaging action, even violence if needed to right the wrongs visited upon the Armenian people during the genocide. Evaluating this version respring the chaining persuasion of the Armenian disciplining about responded the length of the genocide. Now listen song Shal Naznavur. Thank you, Vajan. Milena, Yes. are you okay? Խողան ջեղեռնական, խանգարել ինչի համար, գարուներ չեկած ամառ, փուլ եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց գրակի պես։ Գարունը, ձյունը արել, գետերը մեր վարարման, հոսեցին երակի պես, արունը ջուր ա դարել։ Ձորերը շիրիմ դարձան, երեք երեսմանոց, ջուր մեր տունն ա տարել, ամեն քար լուր մահարանձան,
Ամեն տուն, վարման հնոց։ Բնավեր հավք ենք դարձել, ինչքան բառ, ողջը մրմունջ, ինչքան երգ, ողջը լալով, զուլում էր, զուլում, լավ։ Թրի դեմ, սրի, հրի, լոկ մանգաղ, լոկ պահումաճ, տնավեր, բնավեր լաճ։ Մեր հողը, մեր հայրենի, մեր երկիրն ամայացավ, սև կապիր, սև սիրտ մարե։ Հինավուր ստոհմիկ մի ազգ, չմեռավ, այլ մահացավ, կարունա, զունա արել։ Thank you, guys. Astrid, are you here? Yes. Please, can you or would you like to add something? Ժամն է հատուցման։ Okay. Շուտով կարուն կգա, շուտով էլ ձյուն չի գա։ Ու կբացվեն դարպասները դնե, լեռների վրա, մեր սահմանների, ու քաջերը, որ այնտեղ կանգնած, հալեցնում էին ձյունն իրենց տաք շնչով, կշարժվեն առաջ, նահատակների, վառ հիշատակի ու արյան կանչով, անգութ ուղեղով, կարմիր աչքերով, հայի վեհ սրտով, երիտասարդներ կշարժվեն առաջ, դեպի հայտնին ու անհայտը տանող, դժվար ճամփեքով, եւ դեռ կխոսվի այն մասին երկար, ինչպես հատուցման վեհ ժամից առաջ, ու պիտ մռնչա, թշնամին անզոր, անգութ ուղեղի, թրթրացող հրից, կարմիր աչքերի, ծակող կաթիլից, հայի վեհ սրտի, արիությունից ու ուժի պայթյունից, երիտասարդներ, մի բռունցք դարձած, պիտի արշավեն, ճամփեքով արնոտ, բացելով նորը, շարժվելով անվաղ, փոխելով միմյանց, որից ստիլ կտա, ցեղի տաք շունչը, հայոց թաց հողում, որից կշարժվեն, նորերը առաջ, դեպի հատուցման ժամը գալու է հիշեք։ Իրոք, գալու է։ Շնորհակալություն Աստղիկ ջան։ Մեր Էլինան իհարկե մի քիչ ավելի փոքր է, քան մեր ութերը եւ ավելի բարձր Գյումրու դպրոցի աշակերտները, բայց շատ երգեր ունի իր երգացանկում, Եղեռնին նվիրված, Հայաստանին նվիրված, ուղղակի ես իրեն խնդրեցի անգլերեն որևէ մեկը ընտրի եւ հիմա մեզ կներկայացնի։ Էլինա ջան, are you here? Elena, can you hear me, please? Ձայնը չի միացրել։ Ընկեր Կոստան։ Էլին ջան, ձայնը միացրու, բալես։ Ձայնը միացրու իմ աղջիկ։ Ահա, Էլին ջան, ներկայացրու։ After all the pain that we feel, after all those wrongs I never feel, after all those years and there's a little cry, beginning to find a place to hide. After all the damage that we face, after all those years that we waste, after all the grief and all the genocide, we think we'll find a place to hide. One day, the sun will rise again. On the land so land. Fire, it burns me no sun. Shady bang, it comes to make it cold. Shady bang, it comes to make it cold. Shady bang, it comes to make it cold. We are strong, Armenians we will say. Memories, they don't fade away. After
soldiers, I don't want you down. Please come for who I really am. Okay, I got my mystery. When I'm down, I'll speak what I mean. Oh, can I forget that you're all over me? Do you see? Don't find a place to run. You saw me once again. Although that's me, but alone. If I don't, it buzzing on the stone. We'll come to make you call. To the day we'll come to make you call. We'll come to make you call. Thank you Էլինա ջան, շատ ապրես Ազիզ ջան, ես նույնիսկ ուզվեցի, ապրես։ Մեր Գյումրին տեսնենք ինչ է արել։ Massacré, torturé, mort de soif, le peuple arménien a été exterminé au début du XXe siècle. Sous l'Empire ottoman, les différentes communautés présentes sur l'actuel territoire turc du XIXe siècle, ils perdront l'essentiel de ses possessions en Europe. Humiliés, les Ottomans cherchent un ennemi de l'intérieur. Les Arméniens passent d'un statut du peuple fidèle. C'était leur surnom jusqu'à la fin du XIXe siècle, un statut de peuple traître et déloyal. Le génocide commence au printemps de 1915 et se poursuit pendant tout l'été pour un exode vers le désert de Syrie et le sud de l'Empire. C'est ce qu'on appelle les marches de la mort. Sans boire ni manger pendant des mois, les femmes et des enfants, pour la plupart, marchent sous un soleil brûlant. Les hommes sont directement raflés. Աստղիկ Լսում եմ ձեզ։ Իմ մասին չի խոսքը, լավ կներեք։ Նիկողոսյան Աստղիկ Ils sont tombés sans trop savoir pourquoi. Hommes, femmes et enfants qui ne voulaient que vivre. Avec des gestes durs comme des hommes ivres, mutilés, massacrés, plusieurs heures de froid, ils sont tombés en entendant le Dieu. Au ciel de leur église, où les lieux de nos corps, un troupeau de déserts du bon encore, terrassés par la soie, la faim, le fer, le fond. Alors, pour sauver quelques enfants, la femme se suit doucement la vie des familles d'Arménie, où les douleurs de la terre se rencontrent la nuit. Au début, c'est l'automne. Tout le monde entend, tous les clochers sonnent. Chaque jour est un jour de chance. Azat est dans le champ et son frère aussi. Soudain, un homme se rapproche, les yeux remplis de pieux, et lui dit « Va-t'en, suis la course des nuages, mon fils prévent le nôtre au passage. » Des pierres comme des larmes tombent du ciel. Les hommes sont devenus fous, soldats et immortels, sauvages, jusqu'à la tombée du jour. Garde en mémoire précisément notre histoire. Papa, je raconte à ma manière l'histoire des cousus de terre réparée. La terre que tu m'as donnée un jour sera la plus beau jardin pour le fruit de l'amour.
sur la montagne d'Arménie, où les enfants jouent et dansent, où tout est vert et fleuri. Հիմա կներկայացնենք մեր գերմաներեն համարը։ Als einzige Überlebende ihrer Familie kam Jurepe Eftian 1920 nach dem Völkermord an den Armeniern als Flüchtling nach Frankreich. Ja, es ist so, dass ich überlebt habe und dass wir Erinnerungen noch lange mit uns trugen. Was auch passiert ist, trotz allem, wir waren nachher frei. Sicherlich habe ich viel geweint, besonders wenn ich an meinen Vater dachte. Aber man soll nicht gehen lassen. Du musst dich immer beherrschen. Ich habe Französisch gelernt, ohne eine Schule besucht zu haben. Wo auch immer ich hingegangen bin, habe ich es geschafft, mein Leben zu bestreiten. Ich habe nie vom fremden Geld leben müssen. Der Himmel hat die Erde einmal gefragt. Ich habe Sterne und Planeten und dies und jenes. Und was hast du? Die Erde hat lange überlebt. Ich habe das Meer, die Menschen, die Vögel und außerdem jeweils die Eigenschaften von ihnen. Der Himmel hat gesagt, ich komme nach unten und du sollst etwas nach oben kommen, so dass wir zusammen einen Horizont bilden. So ist das aber auch, wenn man Armenier ist. Weil wir Armenier sind, haben wir diese Religion, haben wir unsere Geschichte, müssen wir uns damit abfinden und damit leben. Մանուշակ, Սվիանում անցած տարի վերքերը չեն դադարում է կարոտից երգերը տուն երազում եմ քեզ արթուն տունս երազում ասում է ետ արի Հայ իմ հողից հսվող աղերսն ու ճիճը թող մեղավոր հոգու դառնա դահիճը մահ դու հաղթել ես ինձ մի պահ բաժակատագին է իմ եղել ապրել սիրտս կտրեցին Սրով, մեկ է ապրեցի սիրով, այգ ու սպերքը այրեցին, նորը տնկեցի, վանքս քանդեցին փայտ ես, մեկ է հավատում եմ քեզ, Տեր պահապան կանգնիր, ինձ ու իմ ազգին Գա իմ արյան մեջ կա հողի կանչը Տեր տանելու եմ ես ծաղկած իմ խաչը կոնք ու պիտի նշանանամ կյանք է հայերին հրամայել ապրել Սիրտս կտրեցի սրով, մեկ է ապրեցի սիրով, այգ ու սպերքը այրեցի, նորը տնկեցի, վանքս քանդեցին փայտ ես, մեկ է հավատում եմ քեզ, Տեր պահապան կանգնիր,
nis Inzui matin have Sintes putrețin săro, mege aprețin siro, ai cu spergă ai nețin. Nora blanchetin, bancas candesin vainție, mege havatum nempe, peșpa pancandiș, inzui matin have. Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալ։ Ձեզ էլ շնորհակալ։ Չեն սպիանում անցած դարի վերքերը, չեն դադարում էլ կարոտից երկերը։ Երազում եմ քեզ արցում, տուն ես երազում ասում է ետ արի։ Հայ, իմ հողից լսվում աղերս ու ճիչը, թող մեղավոր հոգուտ դառնա դահիճը։ Նա, հաղթել ես ինձ մի պահ, բայց ճակատագիրն է իմ եղել ապրել։ Սիրտս կոտրեցի սրով, մեկ է, ապրեցի սիրով, այգուս բերք հայրեցի, տնկեցի, վանքս քանդեցին, բայց ես մեկ է, հավատում եմ քեզ, Տեր, պահապան կանգնիր ինձ իմ ազգին, հավատ, ապրելու եմ ապրիլներ, և սրտիս անկյունում պահելու եմ այն միակ, որ երբեք չի Այսքանը, մենք պատրաստել էինք այսքանը։ Շատ շնորհակալ ենք, շատ ուզեցինք, նոր վերհիշեցինք, վերապրեցինք։ Իհարկե այսօր չէր կարող անցնել առանց Վիլյամ Սարոյանի, Անիջան, Սյուզիջան։ Can you introduce something? Okay, begin. I'm Saroyan. I should like to see any power of the world destroy this race, this small tribe of unimportant people, whose words have all been fought and lost, whose structures have crumbled, literature is unread, music is unheard, and prayers are no more answered. Go ahead, destroy Armenia. See if you can do it. Send them into the desert without bread or water. Burn their homes and churches. Then see if they will not love, sing, and pray again. For when two of men anywhere in the world, see if they will not create a new Armenia. Ուզեի աշխարհից երեսին տեսնել այն ուժը, որը խաթանել կարող է նրա այս ցեղը, այս անզոր ժողովրդին, որի կռիվները մղված ու տանուլ են տված, որի շենքերը խորտակված, գրքերը չընթերցված, իսկ երգերը լռած են։ Փորձեք կործանել այս ցեղը, ասացեք, դարձյալ 1915 թվականն է, ու աշխարհի աչքը պատերազմի ծխով բռնված։ Կործանեցեք Հայաստանը, տեսեք կարողանաք, քշեցեք տների ճանապարհ, մի մոռացեք խելել ճամփի հաս ու ջրի վերջին ումպը, կրակի մատնեցեք նրանց տներն ու եկեղեցիները, տեսեք դարձյալ պիտի չապրեն։ Տեսեք ցեղը դարձյալ պիտի չհարտնի, երբ նրանցից երկուսը հանդիպեն աշխարհի որևէ մասում, ծիծաղեն ու աղոթեն իրենց մայրենի լեզվով։ Ճանաչեք,
Տեսեք կկարողանաք շունշանորդիներ ստիպել նրանց, որ չծաղրեն ձեր մեծ գաղափարները, որ աշխարհում երկու հայ չխոսեն իրար հետ։ Փորձեք ջնջել նրանց։ Փորձեք, միևնույն է, ձախողելու եք, քաջյան կարելի է կոչել հայի ոգին։ Անհնար է հաղթել մի ազգի, որը միասնական ու համախմբված է։ Մենք պետք է ապրենք եւ արարենք, ապրենք ի հատուցում այն բոլոր զոհերի, ովքեր չհասցրեցին դա անել։ Մենք պիտի ապրենք, որ հայի համար գարուններն այսուհետ միայն հաղթանակներ խորհրդանշեն։ Ուրեմն եկեք սկսենք հենց այսօրվանից, եկեք վրեժխնդիր լինենք Թուրքից մեր լինելույությամբ եւ մեր հաղթանակած գարուններով։ Just start your life anew today, live for your grief in yesterday, and walk along a life's new path, which leads to beauty, fast and love. Just try to hear the song of spring, which fills your heart with newborn wings, which gives your soul golden wings, which brings you life, a happy beam. Just keep your heart in peace with mind, and live your life in colors bright. Remember one important thing, life is a gift, you are unique. Շնորհակալություն, այսքանով երևի թե մենք վերջացրինք, մեր աշակերտները ավարտեցին իրենց խոսքը, գիտեմ, որ էլի մարդիկ կան, որոնք եթե ինչ-որ մեկը կցանկանա խոսք ասել, խնդրեմ։ Շնորհակալ ենք երեխեք ջան, ոնց որ ասեցի, նորից կրկնում եմ, որ այո պահանջել ենք ու պահանջելու ենք, այո հիշել ենք և հիշելու ենք, մինչև ողջ միջազգային հանրությունը և ամենագլխավորը պաշտոնական Անկարան չընդունի իր գործած ոճրագործությունը, առաջինը, միակը, ծավալունը, մի ողջ ազգի նկատմամբ, բայց որպեսզի հասնենք դրան, դուք պետք է լինեք ուժեղ, դուք պետք է լինեք կրթված, դուք պետք է այդ ամենի տերը և իրականը լինեք, դուք պետք է հասնեք դրան, ես լիովին, ես վստահ հավատում եմ, որ դուք հասնելու եք դրան, որովհետև դուք ուժեղ եք, որովհետև դուք խելացի եք, որովհետև դուք հզոր հայրենիք եք ունենալու։ Ես էլ ուզում եմ ավելացնել, որ չպետք է ուղղակի պահանջենք, այլ պետք է գործենք գիտակցված, սառնասրտորեն և ողջամտորեն, սրտում պահելով մշտամնա վառվող կրակը։ Շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ իմ խոսքը ասել, որ մենք ինչքան էլ դարերի խորքում տանջվել ենք, թեկուզ մենք ինքներս էլ տեսել ենք մեր քարոզիա պատերազմը, տեսել ենք շատ պատերազմներ, շատ արյուն ենք եղել մեր հողի համար, բայց մենք կանգուն ենք, ուժեղ ենք մենք մեր հողի վրա, մեր պապական հողի վրա, որտեղ ապրել են մեր նախնիները, որտեղ ծնվել և սկզբնավորվել է հայ ազգը, Հայկ Նահապետից մինչև Վարդան Մամիկոնյան, մինչև Ռոբերտ Աբաջյան և մեր օրերի խիզախ հերոսները, և ուզում եմ եզրափակել Թումանյանի հայրենիքից հետ բանաստեղծությամբ, որը իսկապես տիպիկ բնորոշումն է մեր դարավոր ու դժվար անցյալի և լուսավոր և պայծառ ապագայի համար։ Հայրենիքից հետ Հովհաննես Թումանյան։ Վաղուց թեև իմ հայացքն հայտին է ու հեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն են թափառում, բայց կարոտով ամեն անգամ երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ քո թառանչի ծաղիկես, ու գաղթական զավակներիդ լուր շարքերից ուժասպար, և գյուղերից և շներից տխուր դատարկ ու խավար, զրկված հայրենիք, խռնվում են մտքիս հանդեպ բանակներ անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավար, ու ջարդարար ոհմակները աղաղակով վայրենի, ավարներով, ավերներով, խնջույքներով արյունի, որ դարձրին քեզ մշտական սև ու սուքի մի հովիտ, խեղճուլական քո երգերով, հայացքներով անժպիտ, ողբի հայրենիք, բայց հին ու նոր քո երգերով կանգնած ես դու կենդանի, կանգնած խոհուն, խորհրդավոր, ճամփին նորի ու հնի, հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ,
Խորում ես խորին խորուրդ տանջանքներում չարաղետ, խորհում ես դու են մեծ խոսքը, որ դի ասես աշխարհքին, ու պիտեռնաս են երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք, ու պիտի գա հանուր կյանքի աշալույսը վառ հագած, հազար լուսապայծառ հոգիներով ճառագած, ու երկնահաս քո բարձրունքին, արերատի սուրբ լանջին, կենսը պիտի շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեծքով, պիտի գովեն քո նոր կյանքը, նոր երգերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ընկեր Հարությունյան։ Ձեր թույլտվությունից կարող եմ կոմիտասով ավարտել։ Մի րոպե վերջում, լավ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ուսուցիչներին, աշակերտներին ստաձեռնության համար։ Մեր հիշատակի տուրքը մատուցեցինք մեր եղեռնի զոհերին։ Այո, մենք պարտավոր ենք ոչ միայն հիշել, այլ պարտավոր ենք միջազգային ճանաչել այդ 20-րդ դարի մեծ ոճրագործությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եթե այլևս խոսքեր չկան, փորձենք լսենք երգը եւ ավարտենք։ Ընկեր Կոստանյան, չենք լսում ձեր ձայնը։ Ընկեր Հովհաննիսյան, կարելի է երկու խոսք։ Ես ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել ընկեր Կոստանյանին, ընկեր Գրիգորյանին, ընկեր Հարությունյանին, ընկեր Հովհաննիսյանին, բոլորիդ, որ այսպիսի հրաշք միջոցառում եք կազմակերպել, չնայած on-line, բայց մենք բավականություն ու մեծ հաճույք ստացանք, ու մեր խոնարհումը ու երախտագիտությունն ենք հայտնում մեր անմեղ զոհերին։ Միշտ լինենք հիշող եւ պահանջող։ Շնորհակալ եմ բոլորիդ երեխաներ։ Շնորհակալություն։ Conce corum, conce, conigorum, horibnerum, sirda, Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ քեզ։ Շնորհակալություն շատ։ Ապրեք երեխեքյան, շնորհակալ ենք ընկեր Հովհաննիսյան, տիկին Տարածության, տիկին Գրիգորյան, բոլորիդ շատ շնորհակալ ենք։ Ապրեք երեխեքյան, առանց ձեզ եւ առանց ձեր մասնակցության իհարկե չենք կարող իրականացնել այս միջոցառումը այս պայմաններում։ Ապրեք։ Շնորհակալություն բոլորի։
շատ լավ ստացվել է եւ սա լինելու է շարունակական եւ մեր Գյումրու գործընկերների եւ ընկերների եւ արդեն սիրելի աշակերտների հետ եւ Տիկին Կարապետյան ակունքի դպրոցի հետ եւ Վանաձորի հետ անպայման շարունակական համագործակցություն ենք ունենալու, որովհետեւ ոչ ոք լավ է ստացվում։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ստեսյուն։ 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 Շնորհակալություն։